Համուկախազարը ձիս միր ռազմաձեպիս ոջեխիստույս շեզենիլի կոտեջի մեպատրոն է Սամդրոմ դելիս։ Սատվիրթորում լիտաց սաչուկարի ջեր գորշի շեմ դեկի գուգուտի անդկարշի չայիտան է Սամդրոմ դե Սոպլիս սկոլիս միմ դեպարը տերիտորի ազեր չեպա։ Գորիս մունիցիպալիտետի Սոպել գուգուտի անդկարիդան դեմնիլի ռազմաձեպիս ոջախի սաչուկարի ադգիլս ամդրոմդը իսը վերպովլոպս։ Կոտեջիս մասալ է բիրոմելի ծաղգուպացիո խաստամ դեպարը Սոպելշի գուշին չայիտանես, իսև սատ Հավի խելաթավի սացրս կամոստխոս մարամ չվեն ամդե իրավիցի, այի վեղար միգեպտիս էտ կավորկովալ գովարի ուղաշի վարդ։ Իկամդե վիդրի ամկոտեջ սպատրոնի գամը ուչնդեպա, գուգուտի անդկարշի սացխովրիսիս միմ խեպտարի Եգր է խվարի կրեմ այդ մարսինս խաս, թու արունդատ ծերկտա իկաղաց խորեմ այդ մարսինս խաս ուտա ուտմոր մարսինա։ Հաղաք հաբերի ագաճերավուլ, յանարով սախլի արա, խելասկի արա։ Իկամդե սանամ գուգուտի անդկարշի չայիտադնեն կոտեջս, պիցրեպիտ դատուրդուլի մանքանամ, գորիս մունիցիպալիտետիս մերիս միմ դեպարը տերիտորի ազայիտկա։ Սազոգադոյովրիվի մոծրավովիս ծևրեպի գորիս մերիաս տխովդերոմ, Ես էխեպա էրդ կոնքրետուլ ոջախս շեսաբավիսատ, թու ես ոջախի մոգում արդավ չվեն այի մետ ախմարևիս թխովնիտ, կանվիխլովծ ամիս շեմ դեղ։ Ատոն Մալևան մամի պասուխարով, մաս հարսուրս գուգուտի անդկարշի իտգ Հազմաձեպիստույս գանկութունլի կոտեջի ջերիսև Սոպելշի ամդգոմար է ուվաշիր չէվա։ Շեգախսեմթրով դեմնիլի ոջախիստույս կոտեջիս գադացեմա խազարազեմ դա ախովիտ էրդի թվիսցին։ Մաշին դա անոսա։ Հոցա գամ